Հերաշնոր Դերբովնան Արքեպիսկոպոս Տերտերյան, Առաջնորդ Հյուսային Ամերիկայի Արևմտյան Թեմի, Սիրելի, մեր սիրելի Վարդապետ այսօր հոգևոր հայրը եկած է Հայաստանին, միայն 20 բաժան առաջ, 1 ժամ առաջ ժամանած է դեր, ուրախ ենք, որ այսօր մեզ եկեք. Հարգելի ծնողներ, մեծ հայրեր, մեծ մայրեր, դնորենություն, հյուրեր և շատ սիրելի աշակերտ, աշակերտույներ. Այս տարի գլրանավ Ֆրանսիայի մեծատաղանդ երգիչ, դերասան Շարլ Ազնավուրի ծննդյան հարյուրամյակը. Ան անմահ է, անոր երգերը աշխարհում է կլսվին և երգվին ամեն օր հայերու և ոչ հայերու կողմը։ Ատ է ինչու քեզ համար Հայաստան խորակիրը դված ենք այսօրվան մեր գեղարվեստական ծրագրին։ Այս տարի մեծն Բարսեվագի ծննդյան հարյուրամյակն է նաև Ամոսարյանի 110-ամյակը, Սիլվա Գաբուդիկյանի 105-ը, Ստեփան Զորյանի 135-ը։ Մեր ծրագիրը մեր ուսուցիչներուն մտահոգացումն է, քանի ժողովներու, հանդիպումներու արդյունք է անից, որ մենք այսօր պիտի վայելենք, քաչոր մեկ ժամվան ընթացքին։ Ամիսներ առաջ ծրագրված, կրված, վերախմբագրված և այսօր ձեզ համար, քեզ համար Հայաստան։ Սիրելիներ, համայն հայության համար ծանր տարի մի եղավ 2024-ը։ Մեր միակ փրկությունը մեր միասնականությունն է։ Վիրավոր Արցախի ցավը շատ խորունգ է և շատ դժվար եղավ հոգեկան ցավը մեկ կողմ դնել և հայրենի բաժանմունքը բոլորս միասին աշխատելով հաջողցնել այն, ինչ հիմա պիտի տեսնենք։ Թույլ տվեք նախապես շնորհակալություն հայտնել մեր բոլոր աշակերտներուն, որոնք ելույթ պիտի ունենան այսօր։ Շնորհակալություն ուսուցչական գազմին և դնորենության, որոնք համբերությամբ մեզի տվին իրենց դասավահերը, որպեսզի վերջին օրերում կարողանանք փորձեր կատարել։ Վերջապես շնորհակալություն գործընկերներուս, մեր նվիրյալ ուսուցչուհիներուն, դիգիններ Մադոյանին, Յարալյանին, Եսայանին, Վիլմային, Դերբեդրոսյանին, Գայանե Մարտիրոսյանին և երաժշտության ուսուցչուհի դիգին Քրիստինե Խոջայանին։ Բոլորս ձեզ ձեռքի տված և ձով համբերությամբ պատրաստեցինք գեղարվեստական այս հայտակիրը։ Ապրիլ է, 15-ը մեր սրդերուն և հոգիներուն մեջ է, հիշելով անցյալը մենք կապրինք նոր ներգամը, որ տարբերը իսկապական իրենք են մեր հպարտությունը, նոր սերունդը։ Շնորհակալ։ Մեր ծրագիրը երկու մասեր կպահանջենք, առաջին մաս նվագ Տաշլամուրի վրա Սևակ Մարկարյան և Չուտակ Անդրու Ղարիբյան, երկու տակ դասերով դասարան Արմո Բաբաջանյան էլեգիա, դրամեկով։
Շնորհակալություն Անդրու, շնորհակալություն Սեվակ։ Եթե Սեվակին Անդրուին միան երկու տարի եւս մնացոր վայելենք, Լիդան Դագավին 7-րդ դասարանը։ Լիդա Խաչատրյան 7-րդ դասարան, Արնո Աղաջանյան Մեղեդի։ Համար այստեղ հավաքված ենք երկը, քրագանությունը, եկեղեցին, հայությունը, հայ բանը բանը մեզ կդանի այս բոլորը համախմբե մեկ հոգեի մեջ։ Անոր անունն է Կոմիտաս։ Հիմա 8-րդ դասարանը մեզ պիտի տանի Կոմիտասի դյանք, ոնգե պիտի տիդենք երեք դրվակներ, Կոմիտասի յանքեն, երեք դրվակ, 8-րդ դասարանի աշակերտության կողմը։ Հայրենի Կոմիտաս վարդապետ։ Փոքր տարիքեն որ մնացած այս տղան 11 տարեկանին Գ տարբի Էջվիածի։ Հոն լուսանիքը հոգյան ժամանակի մեջ և վկայականը ըստ անալանի է վարդապետ դեցայնացրեցի։ Մանուլուտին չէ, դղաս։ Սողովան։ Քանի տարեկան ես։ 12։ Հացարի, չայն ունիս։ Ինչպես այս խան քեղեցիկ երբես, հրաշ մաճուկ։ Զնուղները ովքեր են։ Ես սրող չունեմ, որբեն։ Մեծ մորս հետ կապրեի, անվանը ցար։ Ես միայն թրքերեն կխոսիմ։ Եկ ուրերս տղաս։ Քեզի տանիմ էջ միածիմ Քևորդյան ճեմարան, որպես իղում իսանիս և արդապետ արդոս։ Կոմիտասը իր փացարի ցայնին համար արժանացել էր Խրիմյան հայրիկի հատուկ համադրանքին։ Անոր կարգադրության, տոնական օրերուն,
Կոմիտասը կղեկավարեր երկեցողության ամբողջ աշխատանքը։ Օրմը Խրիմյան հայրիկը խորավես հուզված Կոմիտասի այդ օրվան մեղեցիներու հուզիչ կատարում են գուզե անցամբ հայտնել իր քահանավությունը։ Այսօր շատ հուզված եմ Կոմիտասի երաժշտական բացառիկ կատարում են։ Քացեք դեքզի, գուզեմ որ հետս ընտրե երեկոյան։ Խրիմյան հայրիկ, ամեն տեղ փնտրեցինք, բայց չգրան հայ Կոմիտասը։ Ոչ քրա քրաններ, ոչ էլ իր բուծը, ունիշ ժամանակին մեջ փնտրեցինք ձին։ Ինչպես, ո՞ւր է։ Նայեցեք, նայեցեք, ապոտուրը, շրջանի քյուղերը, մարալիկ մարդունի շրջեցին, և այդ քյարշուկներում ժողովրդային երկերը քրիան։ Ինչ է քերը։ Մոլաց Միրզա, Քենեքելեք, Կարունա, Դիզերնակ, Ձիրանիձար, Գրում։ Այս երկերը իրենք երկեցին, և ցունան խազերը քրեցին։ Այո, այնքան հաջող ունեցան։ Խրիմանի հայրը քեզ դուքում դե։ Շատ հարգացած է։ Ո՞ր է Խրիմանի հայրը։ Հոն։ Կոմիտաս վարտապետ, ուր գործ է դեռ ցան։ Եթե վերը ցանգա, մենք շատ ցուկ կկավեն։ Հիմա դեռ քեմ այսօր բան քրի առաջ երկերս։ Այսօր մենք սկսիալ քեզի արդյունքուն պիտի դան։ Որ ազատ օր է, շրջիս եւ արտանագրես հայոց երկի հարուստ խանցերը։ Շնորհակալ եմ։ Հիմա երկեն այ։ Այստեղ պետք է անպայման հիշեմ, հիշեցնեմ,
թե այն ինչ որ լսեցի իրական իսկական Կոմիտաս Պարտաբեդի ցայն ներքիչ առաջ Կոմիտասի ցայն Որտեղ գտնեմ քեզ Մենք շատ լավ գիտենք որտեղ են մեր սերերը ընտանիքը դպրոցը բարեկամությունը հայրենիքը որտեղ այդ սերը Հիմա մենք Միլենա Օրյանյան եւ Թաշնամուրի ընկերակցություն Սեբակ Մարկարյան անգամ եւս երկնան 10-րդ հասարան Խաչադուր Աբելիսյան որտեղ գտնեմ քեզ Այս կտեսնեք, այգական բար անձանոց սեր,
Այս երկը արփին է, թե՞ որ հավարար ծանոթ է։ Վայելին, Անջելինա, Նատալի և Նվար, 11-րդ տասարան։ Հիշեցի, այսօրվա մեր հանդիսությունը երկու մասի կպահկանա։ Ամենօր երկրորդ մասը չսկսած, ես միայն մեկ անգամ այստեղ ուզեմ ձեզի մոտավորապես բացատրել հաջորդ մասերը, առանց ընդմիջումի պիտի շարունակվի մինչև վերջ։
Մոտ 100 աշակերտ քիչեր ելույթ կունենան, որոնց կեսը 6-րդ դասարանի երջանկությունն է, շնորհակալություն որ այստեղ եք 6-րդ դասարան։ Այստեղ մեր Արցախի ուղղակի աշակերտները, 10-րդ եւ 11-րդ դասարանի աշակերտները երեք պատկերներ մի ներկայացնեն, հաջորդաբար երկախառն, երաշտախառն։ Սկիզբը դիգի Մադոյանի 11-րդ դասարանը որպես զբոսաշրջիկներ միտի այցելեն Հայաստան, եկեք միանք իրենց, երջախումպը ունի գադարումներ, չէ սեմանումները գիմանանք, ունի մենեք չույներ, ապա 10-րդ դասարանը, դիգին Եսայանի 10-րդ դասարանը, մեզ գիտիպերը հայրենիքի անտեպ ծույց վիտա հայրենիքի սերն ու հայու ինգնությունը։ Որում միտի աջորդեր դիգին Յարալյանի 11-րդ դասարանը, աժնվորելով մեր բաբերն ու անոնց կանարած կարևորդերը մեր գյանքեն ներս, հողի ուժը Հայաստանի գարոտն ու Արցախի գանչը։ Համերգը, հանդիսությունը միտի ավարտի ֆինալովը անագնգալով, անագնգալ ընդհանուր երկրորդը։ Ամենց որ եկ հաջորդ մոտ 20 ռոբեն, 20 վարգյանը վայելենք մեր աշակերտները, սկսելով դիգի Մադոյանի 11-րդ դասարանը։ Որովհետև սերը եւ գարոդը այն անբացատրելի զգացումներն են, որոնք ագամակը մտնեն սիրտը, կանցնին ներակները եւ գդոկորեն ամբողջ ջերմությունը։ Նորեն սկսած փիլիսոփայական միտքերը դարդահայտել։ Հայց համաձայնը, որ այս սկանչելի զգացումի հաջախ դիմերացի գարոդը։ Մենք հայրենիք են հետ ու ծնած, բայց հայրենիքը միշտ սիրած եւ պահած ենք մեր սրտերում մեջ։ Կարոտով կերազենք հայրենիքի հովը, չուրը, կաբույտի երկինքը, մենավոր պարտիները և հպարտ մասիսը։ Իսկ այս օրդարության մեջ մեզ միացնող միակ տարը հայրենիքը և հայոց լեզուն է։ Միա, նայր որ բանաստեղծությունը հիշեցի։ Հայ լեզուն դունն է հայուն, աշխարհիս 4 ծագերուն, ուր կմտնե ամեն հայ իբրև դանդեր հարազատ, կստանա սեր ու սնունդ, սրդի հպարտ ծնծություն, և փորյանեն ու փուքեն հոն կմնա միշտ ազատ։ Մշտանորոք ու միշտին անգնևե տարը տան, իր ջրակները միշտ լույս, իր օջախին հուրը վան, փարիկներով անսպան, լեցուն ամբար մումարան։ Հոն է միայն,
որ գրնակ գտնել ամեն հայ գրգին, խաշամուժի մեջ օդար գործունցուցած իր հոգին, անցյան, անհուն և ներկան նույնիսկ մտին աբականք։ Քարի, Ստեփանի, Շանտ, Յալլեն, երբեք մեզի համար։ Սիտենի հաշտարար ջուղը պերնին, բիտի հասնինք կադարին։ Դես մեր շակերը խանդապոր ու արի, դես մեր գարոդը խոյանքով վահակնի, դես մեր հոքին կու ծերգերուտ բես մակուր ու գամկը մեր, դես ժայրերուտ բես ամուր։ Եր հավադա, գրանիրյա, ով ասված, սրպազամ լեր հավադա, որ գահասնի, մենք գահասնի կադարին։ Վերջապես հասանք լորի, Հովհաննես Թումանյանի ծննդավայրը, իր շքեղ հաղվադի և սանայնի վանքերով։ Ինչպես կարելի է այցելել հաղվադի վանքը և չհիշել Սայաթնովան։ Ով անցուցել է կյանքին 18 տարիները։ Միրան, դու լավ երգես, մեկադը սկանչել երգանի Սայաթնովայի երգերը մեկադ երգեր։
Thank you.
ինչ սկանչելի է զգացում հայրենիքի մեջ ընլալը, անոր օդը շնչել, չուրը խմել, քեղեց գնչությունը ըմբոշ խնել և լիովին վայելել իր բարեմաստությունները։ Ինչ է հայրենիքը։
աշխարը, մեր հայրենիքը, որտեղ գտնենք այն։ Հայրենիքը մեր հոգու եւ անձի ինքնությունն է, մեր մտքի հպարտությունն է ու տնչանքը։ Պապի, ինչի նման է մեր հայրենիքը։ Մի մեծ տան թորնիկս, որի արտաքին փայլը ծագում է ընտանիքի համախմբվածությունից եւ ներդաշնակությունից։ Հայրենիքի ամրությունն է կապված ընտանիքի անդամների հետքից եւ ուժից։ Իսկ հայրենիքը կարևոր, թե ընտանիքը։ Կարևոր է ընտանիք դարձած հայրենիքը, որը դու պարտավոր ես հայրը շնացնել եւ պաշտպանել այն։ Իսկ որտեղից է սկսվում հայրենիքը։ Հայրենիքը սկսվում եւ ավարտվում է միայն ու միայն մեր մեջ։ Մենք ենք շնացել այս քաղաքային երկիրը եւ դարձել մեզ հայրենիք, եւ մենք են կարող ենք այն մի վայրկյանում ապրել։ Ով գիտի գինը հողի ու արժեքը հայրենիք։ Ներյակե, զին որը գիտի, ով քեզ համար ելամարդի։ Ելամարդի ու քեզ կրկեց, ինքը գավ, որ դու ապրես։ Ինչ է պետ հայրենիք ունենալու հաղթակ ու համար։ Հայրենիք ունենալու համար, ծախուկս, պետք է ունենալ դարերի պատմություն, մոնթեի նման առաջնով, վարդանի նման սպարապետ, դավթի նման հերոս, մաշտոցի նման ուսուցիչ, խորնացու նման պատմիչ, Մջդեի նման գործիչ, Թումանյանի նման բանաստեղծ։ Իսկ որն է դժվար հայրենիք ունենալու գրաբականը։ Ամուր պարիսպներ ունենալու, պետք է նախ բժալարելով սամանը պահել, հետո նոր տան վերանորոգման սպապել։ Հանկարծ դեպքում ամեն մի բանի գազան կարող է պատահապար ֆիլմկադրել մեզ եւ փոխարեն մեզ տան աշխատանքները կատարելու։ Ինչ հասկացա, որն է մեր հայրենիքը։ Իմ հայրենիքի ամեն մի թիզը արյան նվաճված մի թանգարան է, իմ հայրենիքի ամեն խարը մի պատմություն է, արվեստ, քանքար է, արյան կանչ է։ Մեր հայրենիքը մենք ենք, ես ու դու, մեզնով է մեր հայրենիքը տանդում, մենք ենք նրա ապագան, նրան շնացնողը և պաշտպանողը, ուրեմն եկեք լինենք միասնական աշխարհի տարբեր անկյուններում, գտնվելով հանդերձ, պետք է ուսուսի տված պայքարենք մեր հայրենիքի համար։ Հայաստան աշխար, քո աստվածատուր պատկերը, բնորոշողը սիգապանց ներներն են, որոնց կատարները, գիշերները աստղերին են հպվում։ Հայ ժողովուրդը աշխարի հնագույն ազգերից մեկն է։ Մեր երկիրն այնքան հին է, որքան ինքը մարդկության պատմությունը։ Մեր պատմության անթիվ, անհամար ոլորաններում շատ են եղել վերքներ ու բարեկներ։ Իմ հայրենիքը Հայաստանն է, մի փոքրիկ բնաշխար, որի տանջանքը դարերով է չափվում։ Իսկ երջանիկ ու ապահով տարիները տասնամյակներով։ Մեր պատմության ընթացքում մենք ոչ մի անգամ չենք ավերել ուրիշ երկիրը, օտարի կառուցածը չենք հանգել, հողին չենք հավասարեցրել, երազել ենք ապրել խաղաղ ու ստեղծագործ աշխատանքով, այգիներ դրել, տաճարներ կերտել, քաղաքներ շնացնել։ Իմ հայրենիքն այն է, ով ունի հարուստ ու գունագեղ լեզու, որի խոնարհ աշակերտն է, հինավուրց գրականությունը, որի հարկը պսակված է նարեկով։ Քո օրնատարյալ պատմությունը ուսումնասիրելուց հետո հասկացա, որ դու երբեք չես հանձվել ու շարունակել ես առնել մարդությունից հետո էլ, երբ եղել ես բոլորովին մենակ և անպաշտպան։ Իմ թորգոմատ տան սահմանները սկսվել են խրամատներից, որտեղ կանգնած են հայրենիքը մեր հոգիներում արմատավորողները։ Արդ, հասկացեք, հայրենիքը մեր հոգում եղածն է, որ մեր պապերի բազուկներով է պահվել և կապ չունի, թե միան ժամանակ որ վայրակցելի ձերքում է։ Այն մերն է միայն, մեր հոգունը։ Հայրենիքը մեր բոլորի տունն է, իմ ու քո չկա, կամ միայն մենք։ Հայը պիտի հայրենիք ունենա, ոչ որպես պարգև, այլ որպես վաստակ։
Իմ պապը տնկել է մեր գյուղի շիվերը, իմ պապը պայտել է մեր գյուղի ձիերը, իմ պապը մեր գյուղի պատերը շարել է, և բոլոր կամերը մեր մենակ քարել է, ջրել է իր այգին ու մարգը պահել է, և արդար քրտինքով իր տունը պահել է, իմ պապը վարել է, իմ պապը ցանել է, իսկ հնձի ժամանակ ձեռքի մեջ մանգաղի դաստակը ցավել է, իմ պապը հողի հետ խորհել ու խոսել է, ամպի հետ արտասվել, ջրի հետ հոսել է, մի օր էլ երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել է, թողել են ամաճը ու շունչը պահել է, իսկ հետո քրտինքը ճակատին պաղել է, և պապը ակոսում պարկել ու քնել է, խառնվել այն հողին, որ իրեն սնել է։ Պատմական Հայաստանի ու արևելյան այսօրվա Հայաստանի ավանները կրողն եմ։ Մի պարզ պատճառաբանությամբ, որովհետև ես ծնվել եմ երկճյուղված ընտանիքում։ Մորս արմատները Կոնստանդնուպոլսից են, Բոլիսից, ուր ծնվել ու արմատներ են տվել մեր արևմտյան քաղաքակրթության մեծերը։ Հայրական կողմից իմ արմատները գալիս են Կարսից ու գնում Գեղամյա լեռներ, Կապուտակ, Սևան և Պարսկաստան։ Մենք մեր արմատները հիմա նետել ենք Ամերիկայի այս ափերում, սակայն իմ ծնողները ինձ հույս են կանչել, որ ես իրականացնեմ մեր ընտանիքի վաղեմի հույսը, որ գնում է ու հասնում հեռավոր մի երկիր Հայաստան։ Հույսը հարատև է ու հիմա մենք պատմելու ենք մեր հարատևելու հեքիաթը, որ ինձ պատմել է իմ պապը, քեզ քո պապը ու նրան պատմելու է իր պապը։ Ես չեմ խոսելու, ինձ արյունակտում։ Լինում է չլինում թշնամիներով շրջապատված, լեռների մերս ծվարած, մի մոլորված փոքրիկ երկիրը լինում, այն երկրում է ծնվել իմ պապը։ Գիտեք, աշխարհի բոլոր պապերն էլ հեքիաներ գիտեն, բայց իմ պապը ուրիշ է ու մի հեքիաթ գիտի, իր հայրենի տան հեքիաթը։ Բոլոր հեքիաների վերջում, բոլորս գնում ենք Հայաստան, ու այնպես էր նախաղվում, չգիտեմ ինչ որ այդպես։ Հայաստան ասելիս այտերս այրվում են, Հայաստան ասելիս ծնկներս ծալվում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս շրթունքս ճաքում են, Հայաստան ասելիս հասակս ծաղկում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս աչկերս լցվում են, Հայաստան ասելիս թևերս բացվում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս աշխարհը իմ տունն է, Հայաստան ասելիս էլ մահը ում շունն է, կմնամ, կլինեմ այսպես։ Իմ պապիկը հավատում էր, որ աշխարհի ամենագեղեցիկ, ամենաիսկական ու ամենամեծ աշխարհամասը իմ պապի տունն էր, Արարատյան դաշտի ափին, ինչպես նկարներում էր պատկերված, գունավոր ու սիրուն։ Պապիկս միշտ սիրով էր խոսում Արարատյան դաշնի ու այն մասին, որ այնտեղ են աճում աշխարհի ամենահամով պտուղները, ու այնտեղ են բույսում մեր խորհրդանիշ արագիլը, որը ամեն աշուն հերանում է Հայաստանից, բայց երբեք չի մոռանում վերադառնալ։ Արագիլը բույն սարքող հայի տեսակն է, որը հերանում է, բայց վերադառնալու հույսով։ Արարացի պապս մտքով էր թռչում Հայաստան, ու Արարատը իր համար սոսկ լեռ չէր, այլ հայի գոյության բանալին, որը այս է 100 ու ավելի տարիներ տվել ենք ուրիշին։ Պապս ինձ խնդրում էր տուն նկարել, ու երբ նկարում էին, ամեղն ինձ հորդորում էր, ջնջի, նորից սկսի, պատերը շարի դուվ քարով, օրորոցները դուրս հանի, թող կանայք լավաշ թխեն, թող կյանքը երա։ Պապերս Պարսկաստանից են, նրանք չեն տեսել ջարդ ու ավել, բայց նրանց պայքարն էլ է եղել արդար։
օտար հողում գրեթե 500 տարի իմ պապերն ու նրանց նախնիները հպարտությամբ ու պատվախնդրությամբ պահել են իրենց գրոնու լեզուն, որ այսօր իրենց թորները ձոներ երգեն իրենց մասին ու երգեն հայրենով, որ բոլորը հայերեն խոսեն, արարեն հայրեն։ Մեր լեզուն մեր խիղճն է դա, սուրբացը մեր սեղանին, մեր հոգու կանչն է արդար ու համը մեր բերանին, մեր լեզուն ծուխն է մեր տան, մեր կշիրն աշարի մեջ, նա աղն է մեր ինքնության, էյության խորուրդ է մեր, մեր լեզուն արունն է մեր, արունից ավելի թանկ, մեր բրմունքն ու գույնն է մեր, մեր լեզուն մենք ենք որ կանք, նա պիտի մեր առաջին ու վերջին սերը լինի, էլ ինչ ունենք աշխարում, որ այսքան մերը լինի։ Իմ պապերը բնիկ հայաստանցի են, թեպետ եթե գնանք շատ հեռու, բոլորս էլ ծագում ենք միևնույն արմատներից, բոլորս էլ կրում ենք միևնույն դնթն, որ DNA-ն է, մի ընդհանուր բան ու մի ուրահատուկ պատմություն, որ բոլորիս կապում է մի ընդհանուր թելով, ընդհանուր զգացողությամբ, մշակույթով ու դաստիարակությամբ։ Մորս հայրը երևանցի է, նա գործարան է ղեկավարել Հայաստանում, սակայն այստեն զբաղվում է խոհարարությամբ, իր պատրաստված հայկական ուտեսներով է արտահայտում իր կարոտը արհայրենիք, արհայաստան։ Պապիս կտավները, որենք գունավորեն, երբ նրանց պիպանի մասին են խոսում, որ որքան մենք չաչարվենք, որքան մեզ չաչարեն, մենք քարչ ենք կարնելու ու շարունակենք ապրենք, որ ես եմ նրանց կենդանի վկան հարութը։ Իմ արմատները գալիս են Սյունիքից, տարասկզբին երկզանկեզուրը հարվածի տակ է, նախնիներ սեղափոխվում է Բաքու, որտեղ են ծնվում են պապերս, այդ ժամանակահատվածում, երբ պապերս էին ապրում ու աշհատում այդ վայրում, չկային ազգամիջային հնդիները, որովհետև իրականության մեջ այդ երկիրը, որպես երկիր գոյություն չուներ, Բաքվի հայտնի ջարդելից հետո, պապերս տեղափոխվում են Երևան, հետո Ռուսաստան ու Ամերիկա, այստեղ ենք ծնվում, հասակառնում ենք ու փորձում պահպանել մեր մայրենին ու մեր ինքնությունը, որ Զանգեզուրցի նախնիներիս հոգում խաղաղության իջնի, իմ պատմության փոքրիկ դրվագը նույնպես գալիս է փաստելու, որ Զանգեզուրը եղել ու մնալու է հայկական, ու ես հպարտ եմ, որ արմատներով Սյունիքից եմ։ Այո։ Իմ պապերը նույնպես երջուրված են, Եգիպտոսից Հայաստան, Ռուսաստան և Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Պապիկներիցս մեկի մասին են խոսելու, որը ինձ շատ հոգեհարազատ մասնագիտություն է ունեցել։ Նա եղել է հոգով, սրտով լուսանկարիչ ու անմահացել մարդկանց կյանքի լավագույն ու հուզարար վայրկյաններն ու ակնթարթները։ Ես նրա մասին շատ բան չգիտեմ, բայց լուսանկարները խոսում են նրա մասին։ Լուսանկարները շատ բան ունեն պատմելու։ Այսօր տուն եմ գնալու ու բացելու եմ մեր նկարների ալբոմը ու նայելու եմ մեր ընտանեկան ալբոմի բոլոր լուսանկարները։ Չեմ թողնելու, որ նրանք մոլորության մատնվեն, որովհետև դրանք երբեմն մի մարդիկ են, դեմքեր, իրադարձություններ ու պատմություններ, որ պետք չի մոլորության մատնել։ Իմ արմատները նույնպես երջուրված են, Ռումինիա, հետո Հայաստան, բայց առանձնահատուկ այսօր ուզում եմ խոսել զինվորական պապիս մասին, հավաքական զինվորի կերպարի մասին, թե որքան կարևոր է մեր ազգի համար զինվորների գործն ու վաստակը։ Իմ զինվոր պապը, ընդհանրապես զինվոր ծնող մայրն ու հայրն են մեր հարատևելու ու գոյատևելու գաղտնիքը։ 1000 փառք պապի, քեզ ու քեզ, ծնող ու սնող ժողովրդին, 1000 փառք քեզ, հայ զինվոր, որ հիմա կանգնած ես հայոց աշխարհի սահմանին, խոնարհում այն զինվորների վաղ հիշատակին, որ նահատակվեցին, որ մենք ապրենք։ Thank you.
Michael-ն է։ Երբ ինձ հարցում են թե ով ես, ես պատասխանում եմ մեկ բառով. Ես հայ եմ։ Թեպետ արմատներս գալիս են Վանից։ Նախապապս Մաթևոս Այվազյանը գրվել է Սևաստացի մուրադի ֆիդայական խմբի մեջ։ Հայաստանի առաջին հանրապետության հրճակումից հետո միացել է հայոց բանակին և այնտեղ ծառայել։ Եվ հետագայում տեղափոխվել Պարսկաստան։ Նախապապերս, որոնց մասին կարող եմ երկար խոսել, եղել են իրենց գործի վարպետները, ինժիներ ոսկերիչ, բայց ամենակարևորը հայրենասեր հայեր, որոնց հայրենասիրությունը նաև ինձ են փոխանցել։ Ես ուզում եմ, որ իմ թոռները իրենց արմատները գցեն Հայաստանում, որովհետև Հայաստանն է բոլորի բնորան, Հայաստանում են մեր պապերը կառուցել իրանց երազանքի տունը, եւ այլևս բավականն է ապրենք սին երազներով, երազանքները իրականություն դառնալու հատկություն ունեն։ Իմ արմատները նույնպես գալիս են Պարսկաստանից։ Ես նույնպես նույն պատասխանն եմ տալիս, երբ ինձ հարցնում են, թե ով եմ ես և որտեղից են սերում իմ նախնիները, բայց հիմա ինձ ավելի շատ մի բան է անհանգստացնում ու հետաքրքրում, իսկ ով է տալու այն հարցի պատասխանը, թե ուր են գնում ենք։ Արդյոք ուզում ենք հայրենիք ունենալ, թե ուզում ենք ջուրվել ու լինել անհայրենիք։ Երբևէ ձեզ հարցել եք, թե աշխարհում քանի ազգություններ կան և քանիսը պետություն ու հայրենիք ունեն։ Իմ պապերն ու առհասարակ իմ կները շատ ուժեղ են, ոչ միայն ֆիզիկապես, այլև նրանք սերնդը սերում եղել են մեր մշակույթի կրողները։ Հպարտությամբ եմ ասում, որ նրանք պապով, որդիներով ու թոռներով եղել են ծիրանափոխի, դուդուկի ու այդ ընտանիքին պատկանող բոլոր երաժշտական գործիքների հայտնի կատարողներ։ Հայկական դուդուկը հավանաբար ամենահզոր գործիքներից մեկն է, և այդ է պատճառը նաև, որ ես ինձ համարում եմ հզոր արմատների կրողը։ Դուդուկը պատահաբար կամ ոչ պատրաստվում է ծիրանելու փայտից, իսկ ծիրանը Հայաստանի ազգային պտուղ ու խորհրդանիշներից մեկն է։ Չգիտեմ իմ պապերից ես հատկապես ինչ եմ ժառանգել, բայց մի բան հաստատ գիտեմ, որ այդ ժառանգությունը փոխանցելու եմ սերնդ սերունդ։ Արմատներս գալիս են արևմտյան Հայաստանից, պապերս այն թափից են, ջարդից հետո տեղահանվել են օտար ափեր, հետո Հայաստան։ Մեծ հայրս հայլիները պատրաստել, ասում են երեխաները ընտանիքի հայլին են, երկիրը ժողովրդի։ Մտածում եմ, տեսնես պապս ինչ է տեսել իր պատրաստած հայլու մեջ, ավել, ջարդ, թե տեղահանություն։ Երազանքս է, որ մենք ամեն օր մեզ հայլու մեջ նայելուց հիշենք, թե ով ենք մենք, որտեղից են գալիս ու ուր ենք գնում։ Պահենք հայլու մաքրությամբ մեր ինքնությունն ու հայլու արտացոլանքի մեջ տեսնենք հայի, որ պատվով է կրում հայ լինելու իր կոչումը ու հպարտանում։ Ես Դավիթն եմ, արմատները տարածվում են Արևմտյան Հայաստանից արևելյան, Վանից մինչև Սիսիան։ Ճակատագիրը մեր ընտանիքը նետել է տարբեր տեղեր, մեզ Ամերիկայի արևմտյան ափեր, պապս ու մասին այսօր խոսելու եմ, ապրում և ստեղծագործում է Ռուսաստանում։ Շատ եմ լսել, որ ահա այսպիսին է հայ բախտը, բայց արդյոք մենք չենք մեր բախտի ճանապարհը ընդունում։ Պապիկս գրքերի հեղինակ է, նա է գրել անատոլիական պատմությունը ու նորից պատմում է հայ ճակատագրի մասին։ Պատում է մի հայատյաց Թուրքի ապրումները, և ծերության հասակում հայկաց հարտնաբերում է, որի ծնողները հայեր են եղել։ Քանի ծրտված հայեր են ապրում Թուրքիայի տարածքում, մեր հարևան ազգը, որին մենք մարդասիրաբար հարևան ենք անվանում, շարունակում է իր հայատյաց քաղաքականությունը, ու մենք էլ դժբախտաբար դասեր չենք քաղում, որ Թուրքը երբեք չի փոխվել ու չի փոխվելու։ Ես չեմ խոսելու ինձ արյունակից տատիկների ու պապիկների մասին, խոսելու եմ բոլորի տատիկների ու պապիկների, մեր հավաքական պապիկ տատիկի, որոնց թողել ենք մենակ ծվարած հայրենի Արցախի զավթած երկնակամար։ Դժբախտաբար ամեն բան այնպես դասավորվեց, որ հերթական անգամ կորցրեցինք, սակայն ոչ այն պատճառով, որ ես, դու կամ սահմանի կանգնածին, որը չպաշտպանեց քեզ իմ Արցախ։ Արցախ, հարազատս, ամեն հիմարի ասացը ականջ մի դիր։ Ոնց կարող է Հայաստանը քեզնից երես թեքել, ոնց կարող ենք մենք քեզնից երես թեքել։ Ախր հենց դու Հայաստանն ես,
քո ցավից մենք ենք ուջ եկել, քո զայրութից մեր արունն էլ է երում, քո երազանքը մենք միասին ենք երտել։ Շատերը հիմա անզորությունից է, որ պապանձվել են, լեզուն կարող է լրել, բայց սիրտը լրացնել են անհնար է։ Բրավո։ Մեր հաղթանակը գալու է, անպայման գալու է մի օր։ Ու մենք գալու ենք դեպի քեզ, հանելու ենք քո շղթաները, ու դու ճախրելու ես անպայման, ինչպես հին ու լավ ժամանակներում։ Արցախ, Հայաստանի Հայաստան, դու միայն հույսը չկորցնես։ Գիտես, քանի ձերք է պրունցկվում քո համար, գիտես, քանի աչք է նայում քեզ, գիտես, քանի սիրտ է տրոփում քո տակնապից, բոլորը քեզ համար, ամեն ինչ քեզ համար, Արցախ, դու դեռ հարնելու ես, դու միայն հավատա, քեզ համար Արցախ, քեզ համար Հայաստան։ Oh, God.
Շնորհակալություններ։ Խմբանկարի համար մեր դիգին Նալբանդյանին եւ ցուցիչներուն հետ։ Սիրելի մեր հայրը։ Չնաշնոր սրբազան հայր, հոգեշնոր հայր, սուրբ արժանավատիվ ձեր հայր, հարգելի եւ սիրելի ուսուցիչներ, ձնորեններ, ձնողներ, մեծ հայրեր, մեծ մայրեր և թանգարանի աշակերտներ։ Քանի հոգի այստեղ այս ծրագրի մեջ պայքարեցավ արդարացրու դերույթ եմ այս երիտուն։ Ուզամսել սիրենել, որ պարերը հիմա ինչ-որ պիտեսեմ ոչ միայն անզոր են այս պարերը, ավելորդ են, որովհետև ամեն ինչ, որ պիտի ըսվի, արդեն ըսվեցավ։ Այս քերեցիկ կատարումներու, այս քերեցիկ հոգիներու խորք են փխած մեր ուսուցիչներու աշխատանքը, որ իսկապես, այսինքն Ամերիկայի ափերուն այսպես զարգացնել այս սերունդը հրաշք է, մեկացապար է։ Աշակերտները ներկայացուցին ոմանք իրենց արմատները, կուզեմ, որ իրենք ալ տեսնեն այստեղ։ Եվ իսկապես կխնդրեմ, որ ձեր բարձրացնեք, ով այստեղ այս սրահի մեջ, ժողովրդի մեջ ամերիկացնած է, ձեր բարձրացեք։ Please look around. Քանի հոգի այստեղ, շնորհակալ եմ, հիմա ձեր կերպար, քանի հոգի Հայաստան ծնած է, ձեր կեր բարձրացեք, տեսեք։ Ձերքերովար, քանի հոգի այստեղ լիպանան ծնած է, ձեր բարձրացեք, տիրեցեք։ Վար խնդրեմ, Սուրիա, տիրեք, Թուրքիա, Պոլիս, տեսեք, Ռուսաստան, Ռուսաստան ծնած գա այստեղ, ա, մեկ հոգի, հիմա քիչու պիտի Իրաք, Իրան, հիմա գտեսեմ, Պարսկաստան, հիմա ավելի լայն շրջաններ պիտի երթան, Հարավային Ամերիկա, South America, anybody? Ուրիշ տեղ գա, որ չեմ լսած, ուրս, Պաղեստին, այո, Պաղեստին, Պաղեստին, ուրիշ,
Այո։ Կազախստան։ Եգիպտոս, օրդինաց է Եգիպտոս։ Ուրիշ։ Սիրելիներ, այս հարցումները կհարցնեմ ասելու համար, որ աշխարի չորս ծակեր են, ամեն մեկս հայոց պատմություն, հայոց պատմության կիրկ, ամեն մեկը։ Եվ մեկ հատ պարոս կա օդարության մեջ, որ գոչվի հայվարժարան։ Եվ այս բարակային մեր սիրելի հոպեմնդմենի Մանուկյան Դեմիրջան բարժարանը, որ գգանչե աշխարի չորս կողմերեն մեր հայությունը այս սերունդը, որպեսի այս հրաշկը գադարելը կործ է։ Խնդրեմ գրգին մեր բարժարանի համար։ Ես դիմերը կսի չի բիդի երկար կորսին, բայց մեր կրապարը ձնուն տված երկու զույգ զավակներու, արևելահայրեն և արևմտահայրեն, զույգ զավակներ։ Եվ մեկ հատը, ինչ ասեմ, վտանգված է արևմտահայրենը, ես խոսում եմ և արևելահայրեն և արևմտահայրեն, բայց այսօր խոսում եմ արևմտահայրեն, որովհետև ուզում եմ մի բան ասել այստեղ, որովհետև ես երկու, այսին արևելյան և արևմտյան արմատներ ունիմ։ Ուրեմն, միակ բանը, որ մնացել է արևմտյան Հայաստանի, միակ ժառանգը, որ ունենք, լեզուն է։ Եվ այդ լեզուն վրա քուրքուրալ և պահպանել կարևոր է։ Արևելահայրենը քեղեցիկ հանրապետության լեզուն պետք է զորավոր պահել և պետք է զիրար հասկանան։ Եվ շատ կարևոր է։ Մենք ընդհանրապես կխոսենք հայաբահպանման մասին, ես կուզեմ փոխել այդ բառը և ասենք հայազարգացման մասին։ Բահպանելը թանկարանը կբահպանել։ Մենք կզարգացնենք։ Եվ սիրելիներ, թմրոցեն առաջ եղած է թև և թիգունք, և հայ թմրությունը ձագած է հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցի են։ Եվ մենք այնքան ուրախ ենք և հպար, որ մեր թիգունքին, մեր ամենիչին դագը իբրև հիմք ունինք հայաստանյաց առաքելական եկեղեցին, և մեր սիրելի և պատվական առաջնորդը, որոնք հիմա թեմ պիտի հրավիրեմ, քերաշինով դեր հորնան ծրպազան արքեպիսկոպոս Դերդերդյան, խնդրեմ ծրպազան։ Շատ սիրելի աշակերտներ, երիտասարդներ, սիրելի ծնողներ, տնորենչում կլխավորության դիան թեքիտ Հուգասյանի, այս ամբոչ ընտացքին ձեզ լսելով ձեր խոսկը, ձեր երկը, թադերնգանացումը, որով նաև մեզ հաղորդ թարդուցիկ Կոմիդասյան շունչին և ոգուն, և այն, որ ձեր ներկայությունը դարձավ ոսկի գամուրջմը մեզ դանելու դեպի մայր հայրենիք, այս երեգոն, եթե մենք ուզենք մեկ պարով հնորոշել, սահմանել և պացադրել, ես այդ պարը պիտի ուզեմ փոխանցել ձեզ, սիրելի երիտասարդներ, աշակերտներ, Մանուկյան Դեմիրդջան ամենօրյա վարժարանի, ինչպես նաև ծնողած, որ երեգոն թարդուցիկ հրաշք, մարդը իր աչքերով կուզե տեսնել հրաշքը, մարդը հոգով և սրտով կուզե զգալ հրաշքը իր ներաշխարի մեջ, իր հոգու մեջ, իր սրտի մեջ, որպես նաև կարողանանք հոգևորապես վերածնվիլ, մարդու գյանքի պարոյական և հոգևոր մեծակույն հաղթանակը այն պահուն է, երբ մենք կվերածնվինք։ Ճիշտ է, որ ֆիզիկապես նույնը կմնանք, բայց մեր մեջ կսկանք, որ ձնավ նոր մարդը, հայ մարդը, քրիստոնյա հայ մարդը,
հայրենիքը սիրող հայ մարդը, այս երեգով մեր աշակերտները մեր ոգու վրա նաև կծագրեցին բանկերը մայր Հայաստանի։ Այս երեգու իրենց ձայնով, իրենց խոսքով, հնչեր նաև պատկաններով, մեր սրդի մեջ նաև ձանրացուցին քաղցրության ներկայությունը մայր հայրենիքին։ Եվ եթե այսպիսի սերունդ կպատրաստվի հայ կրոնցի մեջ, այստեղ Մանուկյան վարժարան, ամենօրյա վարժարանի մեջ, ես բիլյուզեի բացադրել, որ մեր երիտասարդները հայոց ցեղասպանության բաճարածավին դիմաց իրենց վրեժը գրուցեն, գոչումը նաև զգալով իրենց մեջ, ուղտ կատարելու, որ պիտի մնամ հայ։ Եվ այդ լավագույն պայքարն է։ Լավագույն պայքարը, երբ լեզուն դպահենք, երբ հավատքը դպահենք, երբ սերը ունենանք նաև մեր հոգու մեջ Հայաստանը սիրելու, խոնարհվելու Սուրբեջ Միածնի խորանի առջև, լսելու նաև հայոց հայրենի հողեն ձայնը մեր նախնյաց, այն ժամանակ մեր դեմքին վրա մենք կսկանք նաև ինքնությունը, identity-ն, որ չափազանց կարևոր է։ Եթե չունինք ինքնություն, բոլորս նման ենք ռոբոտի, կմերժենք այդ։ Մենք ուզենք դառնալ ճշմարիտ հայը, հայը, որ իր մեջ պիտի գրե իր պատմությունը, վարդանանց հոգին, հայը, որ իր հոգու մեջ պիտի գրե մեզ ռոբաշուն չայոց այբուպենը, հայը, որ իր հոգու մեջ պիտի գրե բայքարը Սարդարապատի, հայը, որ իր հոգու մեջ պիտի գրե ազատադենչ Արցախի ոգին, վաղվան արշալույսի նաև պատկամը մենք պիտի կարողանանք տալ։ Ես ուզեմ առաջին հերթին ինչեր և անգերծ կնահատությունը փոխանցել մեր աշակերտներուն։ Ինչպես ամսող 20 տարիներուն այստեղ էի և միշտ պահերեցի Մանուկյան Դեմիրջյան ամենօրյա վարժանի աշակերտության պազում հանդեսները, յուրաքանչյուր հանդես, որ ինձ վերանորոգեց, իմ մեջ զգացի նորին ծնունդը, նոր մարդուն ծնունդը, այսօր շատ անգերձոր եմ ուզեմ ասել, դուք ձեզ քերազանցեցիք։ Ամսով բոլոր ձեզ կերեն շատ ավելի քերեցիք, շատ ավելի հայրում, մեր շատ ավելի ոգևորով, մեր շնչով, եվ ճշմարիտ է, պարոն դրորեն երբ դսեր, գա մեկը, որ գրցավ զսպել իր արդյունքը, ես աչի գրցավ զսպել արդյունքս, բայց այդ ուրախության արդյունք է, հաղթանակի արդյունք է այդ, որ մենք պազում դժվարություններու և փորձությանց առջև չենք կրնար դգարանալ։ Սիրելի երիտասարդներ, ուզեմ լավը դիգնեք ինձ, ձեզ մեր ամեն մեկը սերունդներ պիտի նաև ստեղծեն։ Կյանքի մեջ եղեք հպարտ հայ քրիստոնյա, սիրեք ձեր ազգությունը, սիրեք ձեր եկեղեցին, խոսեցեք հայերենը, ձեր ամբողջ կյանքը կգաբեք նաև մայր հայրենիքի հետ, ձեր ուխտակնացություններով դուք պիտի դառնաք ամեն օր ավելի հզոր, ավելի լուսավոր, և նաև հպարտությունը մեր ազգի, մեր հայրենիքի, մեր խորին քնահատությունը առաջին հերթին մեր երիտասարդության, արժե զիրեն քնահատել մեր բուրըն ծափահարություններով։ Ես ուզեմ մեր երիտասարդության ներկայության հատուկ կերպով իմ քնահատությունը այս պահում թուրք երիտասարդներ ձեր ծնողներում պիտի ծափահարեք։ Երիտասարդներ, ամեն ինչ կնեն իրենք ձեզի համար, դուք իրենց գյանքն եք, իրենց համար դարձած եք Սուրբ խորան, նայեք, որ ձեր յուրաքանչյուր քայլը մտածված է լավ,
հավատքով լա, համոզումով լա, հարգանքով լա ձեր ծնողներու նկատմամբ, որովհետև իրենք ձեր լավը միայն կցանկանան։ Իրենք կաղոթեն, որ ձեր ոտքը քարի չտտնա հաջող լավ կյանքի մեջ, անվտանգ ապրի կյանքի մեջ, և ադեք այնպես, որ դուքալ իրենց նման գեղեցիկ ընտանիքները ստեղծեք, որտեղ յուրաքանչյուր ընտանիք փոքրիկ Հայաստան է, փոքրիկ հայրենիք է, փոքրիկ եկեղեցիմն է, և այդ շնչով պիտի նաև շարունակեք ապրել ձեր կյանքը։ Ձեզ իմ խորին շնորհակալությունները, սիրելի ծնողներ, այն զողողությունը, որ դուք կուտակցեք ավագներու նկատմամբ, հազար պանդ արժե։ Ձեր վարձքը դակարգ։ Եվ այն բոլոր զգացումները, որ մենք ունեցանք, անցնապես ինձ հետ միասին սիրելի Հայր Անանյան, որ նոր եկավ Հայաստան են ասալ, ինչպես նաև սիրելի Դերբեդրոսյանը, որ արդեն դպրոցին հետսետը մդերմանա, այս երիտասարդ վարդապետը սիրելի երիտասարդներ, որ իմ կողքին նստած էր, դուք երգեցիք Արցախի մասին, իր ընտանիքը դվավ իր եղբայրը որպես նահատակ Արցախի համար։ Եվ այսօր իրեն համարքան և վայելել ձեզ, կգարձեմ, որ մխիտարություն բերը իր հոգու համար, որ թափված արյունը իզուր չէ, այդ արյան գանչը լսողներ գան և դուք եք։ Ես ուզեմ մասնավոր կերպով իմ քննադատությունը հատուկ կերպով Մանուկյան Դեմիրդջյան վարժանի ուսուցչած կազմին և տնօրենության ուղեղ։ Բացառիկ առաքելություն այստեղ գիրականանա և այս առաքելության որպես նաև երախտագիտություն մեր խոնարհումը կբերեմ ձեզ։ Սիրելի տնօրենություն գլխավորության Դեվիթ Խոգասյանի ուսուցիչներուն, որտեղ մենք կտեսնենք, սիրտ կհատցնենք, հոգի կհատցնենք, հավատքով, սիրով և նաև ներքին կողմնակությամբ, որ մեր երիտասարդները կդարձնեք ձեր ավագները։ Անբացատրելի է ձեր զողողությունը, մեր աղոթքն է Արբարին Աստված, որ դուք երկար ապրիք, և այս շնչով, այս տրամադրությամբ, այս երանթով շարունակեք տասյարակել մեր նորահաս սերունդները։ Այստեղ մենք այս երեկո հսկացինք իրապես ձեր կատարած աշխատանքի և զողողության արդյունքը տեսանելի, շոշափելի և անչափելի օրեն։ Աստված օգնականը լացեց և մեր մասնավոր կնահատությունները։ Կխնդրեմ, որ ուսուցիչները և տնօրենություն այստեղ կան, որ բոլորս խուր ընդհանրություններով մեր երախտագիտությունը հայտնեն։ Սիրելի երիտասարդներ,
Սիրելի ծնողներ, դնորոշություն եւ ճակնգազն։ Աղոթքով պիտի փակենք Երեգոն, հազար փառք տալով Աստծուն այս հրաշք Երեգոյի համար։ Անունով եւ որդվով եւ ուղին սրբո ամեն միասին երգենք հայրները։ Քրիստոս Աստված մեր, Պայա, Պահպանյա, Զազգսայոց, Միացյալ Նահանգած, այլևս Տրացյալ Հավատավոր Ծառայքս Կոն, Ընթովանյա Սուրբ եւ Պատվական Խաչիվդ Քովի Խաղաղության, Փրկյա Ազատյա Հերևելի եւ Աներևույթ Թշնամբույն, Արժանավորիա Գողության Փառավորել, ըստ քեզ ընթոր եւ ըսրփո քույտ այժմ եւ միշտ եւ ավիտյանս, ավիտենից ամենից